պետական նպաստից անցում աշխատանքի և հնարավորությունների տրամադրմանը։ Դուք նպաստառու եք, սակայն փնտրում եք աշխատանք։ Գործազուրկ եք և ունեք լրացուցիչ հմտությունների կարիք, ցանկանում եք աշխատաշուկայում դառնալ մրցունակ և գտնել արժանապատիվ աշխատանք։ Ցանկանում եք համատեղել երեխայի խնամքը աշխատանքի կամ կրթության հետ։ Հաշվարվեք զբաղվածության պետական գործակալության տարածքային կենտրոններում։ Օգտվեք ձեզ տրված հնարավորություններից։ Ընդգրկվեք զբաղվածության ակտիվ ծրագրերում, աշխատանքով ապահովեք ձեր վաղվա բարեկեցությունը։ Ձեր համայնքում գործող զբաղվածության տարածքային կենտրոնների և իրականացվող ծրագրերի մասին տեղեկացեք զանգահարելով սոցիալական ոլորտի 114 անվճար թեժ գծին։